Գիտեք ինչ, ես այսօր վերջնականապես որոշում եմ կայացրել, հեսա կծիծաղեք կամ կժպտաք, թե ինչ որոշում եմ կայացրել։ Դուք գիտեք, որ ես բան եմ անում, սաղմոսներ գիտեմ, անգիր սաղմոսներ գիտեմ, բայց ես այսօր վերջնական որոշում եմ կայացրել, որ առաջիկայում պետք է ժամանակ տրամադրեմ Առակացի առաջինը անգիր սովորելու համար։ Դուք գիտեք, չէ՞, Առակացի առաջինը որն է, որը Մեսրոպ Մաշտոցը թարգմանել է, բայց ես գրաբարով չեմ անգիր սովորելու, այլ աշխարհաբարով։ Ճանաչել զիմաստություն եւ սխարատ, ինչի, որովհետեւ այդ մենք պետք է հասկանանք։ Եւ ժամանակին ես դրա մասին շատ մտածել եմ, կարծեմ փորձել եմ հոդվածը։ Ինչու է Մեսրոպ Մաշտոցը հենց դրանից սկսել։ Որովհետեւ կարող է մենք պրոբլեմը մեր Մեսրոպ Մաշտոցի ժամանակներից մինչեւ հիմա նույնն է, որ մենք խնդիր ունենք հասկանալու մեր միջավայրը։ Մենք խնդիր ունենք հասկանալու մեզ։ Եւ գուցե պետքա վերադառնամ, իհարկե ես դա այդ կտորը շատ հաճախ եմ կարդում, բայց ես որոշել եմ ուղղակի կարդալով չբավարարվել։ Ես որոշել եմ դա անգիր անել եւ առիթներով նաեւ բան անել, դա ներկայացնել։ Իմիջիայլոց կներեք երկարացնելու համար, լրագրողների թիվը քիչ է, առիթից օգտվում եմ։ Այս վերջերս, երբ որ դպրոցականների հետ էի հանդիպում, երեխեքին հարցրի, գիտեք, որ առաջին նախադասությունը հայերեն որն է, ասին, այո, գիտենք։ Ասի, որն է, ասել, ճանաչել զիմաստություն եւ սխրատ, իմանալ զբանս հանճարը, գիտեն երեխեքը։ Ասի, գիտեք դա ինչ է նշանակում, մի մասը գիտեր։ Ասի, իսկ գիտեք դա որտեղից է, ահագին մեծ մասը գիտեր։ Իսկ ասի, գիտեք ինչ շարունակությունը, այդ նախադասության շարունակությունը ինչ է, ոչ մեկ չգիտեր։ Ես կարծում եմ, որ մենք շատ խոսում ենք մեր պատմությունից, մեր մեծերից, մեր արժեքներից, բայց ճանաչել զիմաստություն եւ սխրատ, իմանալ զբանս հանճարո, դա վերնագիրն է, ըստ էության մուտքն է առաջինն է, հետո շարունակությունն է շատ կարեւոր։ Եւ շարունակություն նրա մասին է, որ պետքա տես կարդալ եւ հասկանալ, հաղորդակից լինել եւ հասկանալ։ Ես ինչից ասացի հիվանդության հետ կապված։ Մեր մոտ եւ քաղաքական եւ ոչ քաղաքական դեպքերում այդ ընդունված բան է, մոտավորապես գիտես, անցնում ես բուժմանը, մինչեւ դեռ հələ ամբողջական ախտորոշումը պարզ չի։ Միանգամից դոշակները լցնում ես գլխին ու նստում վրեն, ասում ես պետքա քրտնի։ Տենց չի։ Շատ ավելի նուրբ է եւ շատ ավելի բան է եւ ես արձանագրում եմ, որ մեր խաղաղությունը նոր ծնված այդ մանուկը մի ամիս 20 օրեկան է, 21 երևի, եւ մենք պետք է հոգ տանենք, բայց գիտելիքով, գիտակցվածով։ Հա իմիջիայլոց ասեմ, նրանք ովքեր տենց խոսում են այս տրամաբանությունից դուր, նրանք ուզում են, որ երեխեն բան լինի, ոչ միայն հիվանդանա, այլև մահանա։ Տպավորությունն է, որ մենք ասում ենք, էս ինչ լավ է, առիթից օգտվենք։ Քանի որ ուրիշներն էլ են ուզում, որ այդ երեխեն մահանա, եկեք մենք մեր ձեռով սպանենք այդ երեխուն։ Որովհետև Հայաստանում տպավորություն եւ դա կա, այդ լիքը մարդ Հայաստանից եւ Հայաստանում եւ Հայաստանից դուրս իրենք շատ ոգևորված են, որ ապացուցեն, որ սա խաղաղություն չի, սա ընդամենը բան փուչ հայտարարություն է։ Ես ասում եմ, որ կփորձեմ, մենք կփորձենք ապացուցել հակառակը եւ թույլ տվեք համոզմունք արտահայտել, որ մենք կապացուցենք հակառակը։